Լավ, բարև բոլորին։ Ես Անին եմ Կյուրեղյան, Նեռոհա Բիզնես Ակադեմիայի ղեկավարը։ Այսօր շատ էին սենց IT թեմաները, հիմա անցնենք մի քիչ մարքեթինգի։ Փորձենք ընդհանուր մի կարճ ժամանակում հասկանանք մի նոր, համատաբար նոր մարքեթինգ ուղղվածության մասին, որը կոչվում է նեռո մարքեթինգ կամ ենթագիտակցության հետ աշխատանք մարքեթինգի միջոցով։ Այսօր ես շատ կարճ պրեզենտացիա եմ ձեր համար պատրաստել, որը առանձնապես շատ ձեզ գիտելիքներ չի տա, բայց ընդհանուր պատկերացում արդեն կունենաք, թե ոնց կարելի է ժամանակակից նորագույն տեխնոլոգիաներով կատարել օրինակ բրենդինգ կամ մարքեթինգ հետազոտություն կատարել կամ ձեր ապրանքը թեստավորել եւ ավելի էֆեկտիվ արդյունք ստանալ։ Այստեղ մարքեթինգ բեքգրաունդով մարդիկ քանիսն են կամ նրանք, ովքեր աշխատում են մարքեթինգի ոլորտում։ Ահագին քիչ են, բայց փորձենք հասկանանք, թե կուզ մեր քիչ քանակով ծանոթ է ձեզ այս кейսը։ Ինչ որ մեկինում դեզած այս շատ հայտնի кейսը մարքեթինգի մեջ, շատ համասարաններում ու ինստիտուտներում են անում, որովհետև շատ լավ օրինակ է, երբ որ կարա մեր բոլորիս ճաշակը չհամապատասխանի շուկայի վարկագծի, մեր հաճախորդի վարկագծի հետ։ Օրինակ եկեք մի հատ այս նայելով այս նկարին, ասենք օրինակ ձեզանից ով է հավանում առաջի փեգիջը ավելի շատ, քան երկրորդը։ Մի քիչ բարձրացնենք, որ տեսնենք, հա։ Տենց միջև 10 հոգի, չէ՞, հավանում է առաջի տարբերակը։ Իդեպ ընկերության դա 5 եւ առաջի փեգիջն է, իսկ ձեզանից քանիսն է հավանում երկրորդը։ Ենթադրում եմ մարդիկ կնեմ, որ ոչ մեկն է չեն հավանում, դա համար եմ հարցնում։ Ովքեր են հավանում երկրորդը, այսինքն ավելի քիչ, քան առաջինը։ Այսինքն ձեզած մեծամասնությունը ընդհանրապես չի հավանում այս փեքեջինգներից երկուսը։ Ընդհանրապես լավ է քանում, որովհետև ես էլ այդքան չեմ հավանում, բայց իրականում ստեղ խնդիրը ոչ թե հավանել չհավանելու մեջ է, այլ նրա մեջ, որ ընկերությունը ռիբրենդինգ անելով կամ ռիփեքեջինգ անելով իր հին ապրանքը առաջին հայացքից մեծամասնության քվեարկությամբ, թեկուզ focus group-աներով, բոլոր observation-ներով ու survey-ներով ինքը ստացել էր ավելի ժամանակակից, ավելի հետաքրքիր package տարած product եւ շուկա էր launch արել։ Բայց մի ամիս հետո ինչ պատահեց, 20% վաճառքը ընկավ։ Մենք իմ talking-ի վերջում կհասկանանք ինչն էր պատճառը, որ առաջի հայացքից, եթե նենց հանենք այն տարբերակը, որ երկուսն է դուրներ չի գալիս, ավելի ժամանակակից, ավելի նենց աչքին հետաքրքիր թվացող նոր rebranding արած, նոր repackaging արած product-ը ավելի fail եղավ շուկայում, քան թե իր հինը, որը երկար տարիներ աշխատել էր շուկայում։ Վերջում կհասկանանք, որ իրականում մարդկանց վարկագիծը, այսինքն մեր գնորդների եւ հաճախորդների վարկագիծը, երբեմն չի համապատասխանում իրանց ընդհանուր վիզուալ ճաշակին։ Այսինքն ես, դուք եւ մնացածը կարող ավիճենք, որն ավելի գեղեցիկ, բայց իրականում մենք ունենք մի վարկագիծ, երբ որ գնում ենք կատարում։ Ենթագիտակցաբար, ենթագիտակցության կողմից հուշող վարկագիծ, որը կատարում ենք մենք ենթագիտակցաբար, ոչ թե մտածված։ Երեխեք, ես անգլերենը միշտ սակարդում, միշտ փորձում եմ հայերեն մի քիչ ճիշտ բառը ձեր համար գտնեմ, որ մի քիչ ինչ որ բան չհամապատասխանի, ես անգլերեն բառեր ասեմ, որ մի քիչ մարքեթինգի լեզուն Սյոժը անգլերենն է։ Դասական մարքեթինգը ի՞նչ է, չէ՞, մեզ ասում։ Մեզ ասում է, որ եկեք մարքեթը միքս անենք, սեգմենտավորենք, հասկանանք մեր սեգմենտը որն է, ինչ product-ը ա ուզում ինքը, ու communication ճանապարներով փորձենք մեր միտքը փոխանցենք իրանց։ Այս դասական մարքեթինգի կանոնն է, որ ես երկար տարիներ աշխատել եմ, ու երկար տարիներից հետո մի տենց նոր մարքեթոլոգներ եկեն, ասացին եկեք ոչ թե ցենց շատ կենտրոնանանք մարքեթ միքսի վրա, եկեք ավելի շատ էմոցիաներ դնենք product-ի մեջ, ու այս վերջին ժամանակներս ավելի շատ են խոսում էմոցիոնալ մարքեթինգի մասին, չէ՞, երբ որ դուք product եք ստեղծում, որը ավելի շատ էմոցիա է մեջ կրում, քան թե պատմություն։ Իսկ brain science-ը կամ neuromarketing-ը կամ գիտակցության ու ենթագիտակցության հետ աշխատող մարքեթինգը ինքը ավելի է խորանում այս process-ի մեջ, ավելի դեպի brain neuro գիտությունները բերում է դեպի մարքեթինգ,
ու ասում է բացի նրանից, որ մենք պետք է էմոցիաներ տանք մեր պրոդուկտին, մենք իրան նաև կարենք հստակ ստեղծենք այնպիսին, որ ինքը ազդի մարդու ենթագիտակցության վրա, այսինքն կարա ինքը լինի չս, ոչ սիրուն, կարա ինքը լինի առաջին հասկից նույնիսկ այդքան էլ գրավիչ չէ, որը սովորաբար դասական պրոցեսներով մարքեթինգ հետազոտությամբ մենք գալիս ենք, բայց ինքը լինի մարդու ենթագիտակցության համար ավելի գրավիչ, այսինքն ինքը ակամայից չուզենալով նախընտրի այդ տարբերակը։ Brand science-ի հիմնական կարգախոսներից մեկն է։ Ինքը ասում է, ոչ թե եկեք հիմնվենք best practice-ի վրա, այսինքն best choice-ի վրա, այլ եկենք մի հատ նոր choice ստեղծենք, որը մարդու համար այնքան անկանխատեսելի կլինի, որ ինքը դա կկատարի այդ ընտրությունը ոչ թե մտածված իր որոշ ունեցած գործընթացը կլինի ոչ թե նախապես պլանավորած, այլ կլինի ենթագիտակցաբար։ Ու այդտեղ, քանիսը ձեզնից գիտի behavioral economics-ի մասին, behavioral economics-ի մեջ մշակվեց մի ճյուղ, որտեղ սկսեցին ուսումնասիրել մարդու վարքագիծը, ոչ միայն պատմությունը, այսինքն շուկայում որևէ բրենդ ինչ պատմություն ա ունեցել ու այդ պատմության հիման վրա ստանդարտներ ստեղծել, այս սկսեցին եկեք ուսումնասիրենք մարդու վարքագիծը։ Իսկ բոլորս էլ լավ գիտենք, որ մեր վարքագիծը գալիս է մեր ենթագիտակցությունից, մեր գլխուղեղից, այսինքն անկախ է մեր որոշումների կայացման գործընթացում։ Իսկ ի՞նչ է նշանակում այդ ենթագիտակցության հետ խաղալ։ Նշանակում է ստեղծել մանիպուլյացիա, կատարել ձեր պրոդուկտի կամ սերվիսի միջոցով այնպես, որ մարդը, ձեր գնորդը ու հաճախորդը ինքնաբերաբար բերաբար գա այդ որոշումների կայացման գործընթացում, այն որոշման, ինչ որ դուք եք ուզում։ Այսինքն ստեղծենք մի կանալ, մի channel, որը ճիշտ կոնտակտի կգա ձեր գնորդի հետ, կունենա ճիշտ ռեակցիա եւ բնականաբար ինքնքան attractive կլինի, որ կունենա ընդհանուր overall impact իր որոշումների կայացման գործընթացում։ Այսինքն ի՞նչ, այսինքն պարտադիր չի, որ այդ գործընթացը ժամանակի ընթացքում մշակված, որևէ ստանդարտների միջով անցած process լինի, ինքը կարա լինի լրիվ նորը ու ոչ թե կախված լինի ինչ որ արդեն լավ օրինակների հիման վրա հիմնված լինի, այլ ինքը լինի մարդու ենթագիտակցության վրա կառուցված օրինակ։ Իսկ մենք գիտենք, որ ենթագիտակցությունը ամենաբարդ բաթ մասնա, չէ՞, կառավարելու տեսակետից, բայց հիմա ժամանակակից տեխնոլոգիաները մեզ թույլ են տալիս նաև ունենալ այնպիսի գործիքներ, տեխնոլոգիաներ, որով մենք կարանք նաև չափենք ու հստակ արդյունքներ ստանանք, թե մարդը ինչ զգայական ապրումներ է անենում այս կամ այն գովազդային կրիչը տեսնելուց։ Որոնք են գովազդային կրիչները։ Ցանկացած բան, ինչ որ մեր ընկերությունը ինֆորմացիան հաղորդում է մեր գնորդին, մենք համարում ենք գովազդային կրիչ։ Սկսած տեսահոլովակներից, բաներներից, ֆլայերներից, packaging-ից, ամեն ինչ, ինչ որ մեր պատմությունն է տանում մեր դեպի մեր գնորդ, այդ ամեն ինչը հնարավոր է կազմակերպել այնպես, որ ինքը ոչ թե լինի այնքան գրավիչ, որ բոլորը հավանեն, այլ ինքը լինի ավելի ազդեցիկ, այսինքն ստիպի մեր գնորդին buyer-ից, customer-ից դառնա buyer, այսինքն բացի նրանից, որ ինքը հրապուրվի մեր պրոդուկտով, իր մոտ առաջանա գնելու ցանկություն։ Ու ինչ է ասում այդ վարկագծային տնտեսագիտություն։ Ինքը ասում է, որ սովորաբար մենք բոլորս, մեզնից բոլորը որոշումներ կայացնում ենք կոնտեքստի մեջ, այսինքն եթե ինչ-որ կոնտեքստ չի լինում, մենք դժվար ենք որոշում, օրինակ մեզ սա է դուր գալիս, թե սա է դուր գալիս, եթե մենք բոլորս նայենք սրան մենակ, մեզ կթվա կամ ինքը դուր է գալի կամ չի դուր գալի, բայց եթե իրան համեմատում ենք, այսինքն ունեն մենք համեմատման կետ, մենք նոր ենք հասկանում ինչ-որ բան մեզ դուր է գալիս կամ դուր չի գալիս, իսկ այդ ինֆորմացիան մեր ենթագիտակցության մեջ նույնպես ժամանակի ընթացքում է ձևավորում, այսինքն կախված մեր ունեցած ընդհանուր տեսական գիտելիքներից է ձևավորվում, թե ինչ ենք մենք սա հավանում, ոչ թե սա, այսինքն մենք որոշումներ կայացնում ենք շատ սպանտանն է այդ պահին, կախված մեր առաջարկած տարբերակներից, երբեք ոչ մեկս բացարձակ չգիտենք մեզ ինչա դուր գալիս, միչեր մենք համեմատելու կետ չենք ունենում, ու դրա համար behavioral economics-ի մեջ ասում է, դե որ այդպես է, եկեք մենք ենթագիտակցության համար մարդու ստեղծենք երկու այնպիսի օբյեկտներ, որ իր ընտրությունը շատ միանշանակ լինի, այսինքն
այն օպցիան, որ մենք ուզում ենք, որ իր համար լինի նախընտրելի, միշտ իր հետ առաջարկենք այնպիսի օպցիա, որ ինքը ակամայից չուզենալով կամ մտածված իր կամքով նախընտրի այն, ինչ որ մենք ենք ուզում։ Ու այդ տեսության հիման վրա կառուցվեց մի նոր մարքեթինգի ուղղվածություն, որը կոչվում է նեյրոմարքեթինգ, ովքեր են լսել նեյրոմարքեթինգի մասին, ու ավելի շատ, քան թե ես պատկերացնում էի։ Ես նեյրոմարքեթինգի սիրարված եմ 2008 թվականից, այն ժամանակ ընդհանրապես ոչ մեկ չէր լսել, շատ քիչ էր։ Ինքը շատ հետաքրքիր գիտություն է, երեխեք։ Ինքը ցույց է տալի, թե մեր գլխուղեղը ինչ արձագանքներ է տալիս այս կամային գովազային կրիչներին։ Գովազդին, գույնին, մարդուն, ինձ, աթորին, սենյակին, ցանկացած երևույթի մեր ուղեղը ազդակներ է թողնում։ Մենք կամ հավանում ենք, կամ չենք հավանում, կամ ուզում ենք, կամ չենք ուզում։ Ու այդ նեյրոմարքեթինգը ուսումնասիրելով այդ ազդակները փորձում է ինչ-որ solution տա ձեզ, թե ինչպես ձեր կազմակերպեք, ինչպես նկարագրեք ձեր բրենդը, որ մարդկանց համար ինքը լինի մաքսիմում ցանկալի։ Չկենտրոնանաք ոչ պակաս կարևոր բաների վրա եւ կորցնեք կարևոր բաները։ Երկար ժամանակներ, օրինակ որ բաներներ էին դիզայն անում, շատ սիրուն, շատ կարելի նայեր ու sense հրապուրվել, բայց իրանք իրականում չէին աշխատում։ Ու հերիք չէին աշխատում, մի բան էլ մարքեթինգի մեջ ուղղվածություն էին ձևավորում, այ պետքա բաները sense կա լինի, որ լավ լինի։ Այսինքն պետքա այս կառուցվածք ունենա, սայա գրագետը, սայա ճիշտը մարքեթինգի մեջ։ Բայց իրականում եկան ժամանակներ, որ արդեն ոչ թե ենթադրաբար կամ փորձի հիման վրա, նախքին փորձերի հիման վրա, արդեն մենք կարող ենք դա չափենք, որն է էֆեկտիվ, որը չէ։ Դրա համար նկատել եք, չես վերջես ինչ դուրս է գալիս, տեսակ դուրս գալիս է։ Անկամ երաշտություն, կլիպ, չգիտեմ, ցանկացած բան, որ թողարկվում է 21-րդ, այնպես որ անջատում ես, հասկանում ես, որ այդ քո ճաշակով չի, բայց մեկը դուրդ գալիս է, մեկը ինչ-որ շատ massայական է։ Այսինքն հիմա այդ թեստինգի ու մշակման process-ները այնքան են զարգացել, որ շուկա հիմնականում մեծ ընկերությունները, դե Հայաստանի մասին չենք խոսում, մի քիչ ավելի մեծ շուկա ունեցող գլոբալ ընկերությունների մասին ենք խոսում, երբ որ ինչ-որ մի product են թողարկում, ինքը արդեն այնքան մշակված, որ իրենք հստակ իրենց outcome-ը գիտեն, իրենց ROI-ը նախորոք արդեն հաշվում են, որովհետև ինքը անցնում է այդ բոլոր թեստինգներով, թե մարդու վրա ինչ ազդեցություն է թողնելու այդ ձեր product-ը։ Ինքը կարա այնքան անճաշակ լինի, ինչքան Gangnam Style-ը։ Ինքը կարա, չգիտեմ, вообще քո IQ-ին ինչ համապատասխանի, բայց մեկ է տեսնես, որ ինքը քո շուրջն է։ Դու իրան կամ գնել ես, կամ չգիտեմ, չգիտես ոնց հայտնվում է ինքը քո մոտ։ Ինքը քեզ պետք չի, բայց քո մոտ է։ Ու այդ նեյրոմարքեթինգ այդ գործիքները, որ երկուսն եմ այսօր ձեզ համար ընտրել, իրանք շատ են, տարբեր հետազոտություններ կատարելու համար, օրինակ չգիտեմ, բաներները ավելի հարմար գործիքով են հետազոտում, պեքեջինգը ավելի հարմար գործիքներ, այսինքն դրանք շատ տարբեր են, կախված իրենց ծրագրային մոտեցումներից, բայց ես երկու ընդհանուրն եմ այսօր ձեզ համար ընտրել, որ դուք ուղղակի մոտավորապես պատկերացնեք, թե ինչ է այդ տեխնոլոգիաները, որոնք մեզ մանիպուլյացիայի են ենթարկում արդեն վաղուց, 2001 թվականից, եթե հաշվենք Mercedes-ն ու Coca-Cola-ն ու տենց մեծ ընկերություններ, իրենք արդեն այդ թվականներից սկսել են իրենց լաբորատորիաներում կիրառել նեյրոհետազոտությամբ ստեղծված product-ներ թողարկել։ Ինչ է ասում այդ նեյրոմարքեթինգը, այդ որ սկան խոսում եմ այդ brain science-ը, ասում է, որ մեր գխուղեղը այս ամենակարճ ու կոպիտ տարբերակով փորձում ձեզ բացատրեմ, որ ընդհանուր պատկերացում ունենաք։ Ունի 3 շերտ։ New brain, որ մեր ամենանոր ուղեղն է, middle brain, որը մեր էմոցիաների համար պատասխանող ուղեղն է, եւ reptilian brain-ը, որը մեր համարում է ամենա old brain-ը, այսինքն որ մարդը ստեղծվել է այն ժամանակվանից արդեն ինքը ունեցել է դա, հետո ինքը ժամանակի ընթացքում նոր մարդը, ժամանակակից մարդը նաեւ ձերքաբերել մյուս շերտերը գխուղեղի։ Ինչ ենք ասում սա նոր բան, մենք միշտ ասում ենք, չէ՞, մենք կենթաններից ինչով ենք տարբերվում, որ մենք ունենք մտածելու, անալիտիկ վերլուծելու ունակություն, չէ՞։ Դա ապահովում է մեր գլխուղեղը։ Էս էմոցիաներով պատասխանատու է մեր միջին ուղեղը, իսկ մեր հին ուղեղը, այսինքն reptilian brain-ը, պատասխանատու է մեր գոյատևման համար, այսինքն բոլոր այն որոշումները, որ մենք կասնենք, որ մեզ անհրաժեշտ է կյանքը մեր ապահովելու համար, մենք պետքա բավարարի մեր այս ուղեղում։ Այսինքն եթե մարդ ասում է, չէ, ես առանց կոլա չեմ կարա ապրեմ, այդ նշանակում է իր այս ուղեղում
արդեն այդ բրենդը ունի հստակ տեղ։ Իր համար դա կենսական նշանակություն ունի։ Ու ինչ ասում ես գիտությունը, գիտության տեսակ, ասենք, եկեք ինչ-որ անուն տանք իրան, ասում ա, քո հաճախորդի գնորդի որոշման կայացման գործընթացը պետք ա վերևից անցնի միջև հասնի ստեղ։ Եթե չհասավ էստեղ, ինքը չի դառնալու քո համար loyal customer, լինելու ա ժամանակավոր, short term, կարճաժամկետ, փոփոխական, ու դու երբեք չես կարա հստակ իմանաս, ես քո input-ից ինչ output-ը ստանալու։ Ասում եմ, բայց եթե դու ունենաս մի այդ այսպես brand, որի output-երը հստակ կարաս հաշվես, նախ մեծ գումարներ կխնայես, չէ՞, մենք գիտենք ինչ միլիոններ չէ՞ ծախսվում մարքեթինգ հետազոտությունների կամ մարքեթինգ բյուջեները մեծ ընկերությունների ինչ սարսափելի մեծ են։ Երբ որ դու այդ գիտես արդեն outcome-ը, բնականաբար ակամայից դրանք դառնում ոչ այդքան ահռելի, ոնց որ առաջի հայացքից ու կորուստները փոքրանում են։ Այսինքն rate on investment-ը, ինչ գումար որ դու ներդնես քո մարքեթինգի մեջ, բնականաբար բարձրանում է, որը մարքեթինգի ամենակարևորագույն ու բարդ բանն է։ Երբ որ դու ստեղծես մի project մարքեթինգ, որ ինքը լի measurable, չափելի, այսինքն հստակ իմանաս այդ ներդրումից ինչա վերադառնալու քո ընկերություն։ Այսինքն neuromarketing-ը եւ brain science-ը հնարավորություն տվեց ընկերություններին մի գործառույթ, որ ընկերությունում համարվել է ոչ այնքան հաստատուն եւ կայուն, դարձնել չափելի։ Իսկ դա ամենաբարդ բանն է մարքեթինգի մեջ։ Հիմա նայեք, եթե մենք կարացանք մի brand ստեղծենք կամ մի package անենք կամ ցանկացած գործառույթ մարքեթինգի իրականացնենք, որը ազդեցություն ունենա մեր հին brain-ի վրա, որը պատասխանատու է մեր decision making process-ի համար, բնականաբար մենք կունենանք կայուն վերադարձներ, return-ներ այդ։ Իսկ ո՞նց են այդ չափում, այդ որ ես ասում եմ, ո՞նց իմանանք մեր, ասենք, brand-ը ո՞նց ազդեց, չէ՞։ Այդ դրա համար մեզ պետք են տեխնոլոգիաներ բնականաբար, չէ՞, որ կարողանանք հասկանանք այն մեր իմ նախկին նկարի մեջից ինքը որ layer-ի վրա ազդեց։ Ու հիմա արդեն գոյություն ունեն տեխնոլոգիաներ, որոնք նաև ցույց են տալիս, թե մարդը ո՞նց է արձագանքում այս կամ այն մարքեթինգային արշավի կամ brand creation-ի։ Այստեղ ես ձեզ բերել եմ օրինակի Eugene եւ eye tracking-ը, բայց ելի նշում եմ, իրանք շատ են, շատ տարբեր տեղեր կան։ Ասեմ ձեզ, ամենահինը detector-ն է, այն որ ստի դետեկտորն է, կան կեսաբանական, ոնց է կոչվում հայերեն, չեմ կարող ասեմ տենց ճիշտ իր անունը, բայց իրանք ամենաառաջին մեքենաներն են եղել, երբ որ մարդու ոչ թե պատասխաններն ենթագիտակցական պատասխաններն են, այլ ենթագիտակցական պատասխաններն են կարողած, այսինքն մարդու կենսաչափական չափորոշիչները փոխվել են, իրանք հասկացել են այդ մարդը, չէ՞, ինչ արձագանք ունի այս կամ այն կամ մարդը սենց է։ Ահա։ Ու բայց մենք հասկանում ենք, որ էդ էլ չէ կարա սուտ լինի։ Ինչ էր ասել, չէ՞, բանեմ։ Սիվ Ջոբսը ասել էր, եթե ես կյանքում ինչ-որ բան ստեղծեի focus group-ի կամ ինչ-որ մարդկանց կարծիքներ վրա, ես երբեք չէի ստեղծում ոչ մի նորարար բան։ Եթե ուզում ես ինչ-որ մի բան ստեղծես, որը իսկապես մարդկանց վրա կազդի, պետք է ինքը չլինի ինչ-որ բանի վրա հիմնված, որը մարդը կարա արտասանի, բայց կարող է իր ենթագիտակցության մեջ դա արդեն իրան հետաքրքիր է ու ինքը դրա կարիք ունի։ Իջին ինքը այսպես մի հատ գեշ սարքա, որը էլեկտրոդներով սենց գխարկիա նման, որը ճապում է մեր գխուղեղի մեջ, մենք բոլոս գիտենք, որ նեյրոններից ենք, չէ՞, բաղկացած մեր գխուղեղը։ Իրանց բոլոր նեյրոններն բնականաբար ունեն էլեկտրական հոսանք։ Երբ որ ակտիվանում, չէ՞, ինչ որ մի բան մեզ դուր է գալի, դուր չի գալի, տխուրենք, գոհենք, ինչ որ այդ էներգիան ինքը տատանումներ է սկսում ունենալ, այսինքն ակտիվ եւ պասիվ։ Ու մեր գլխի մեջ սկսում է տարբեր հատվածներում, այն իմ նկարած գլխուղեղի վերևի հատվածում, միջին եւ ստորին, սկսում են այդ նեյրոնները ակտիվանալ։ Օրինակ, եթե ես նայում եմ հիմա այս շշին, կոնկրետ իմ գլխուղեղի մեջ արդեն որոշակի գործընթացներ է կատարում։ Ու այս սարքը ինքը հստակ այդ ամպլիտուդներով սկսում է հաշվել։ Ու տեսնում եմ, որ ամբողջ իմ գլխուղեղի ծավալի վրա բնականաբար արտակին շերտի շատ խորքերը չգնում, որտեղ ինքը ծածկույթ է ապահովում։ Ինչ շաշ տեղ ունեցա որևէ բան նայելուց, ինչ էմոցիաներ մեմ մոտ առաջացան։ Ու ինքը արտացում է ծրագրով, քեզ արտահանում է, ու դու տեսնում ես, որ
կնայեք մնացածեր աննա։ Սամվելը նայելով, ասենք, այս իմ պրեզենտացիայի այս սլայդին, իր մոտ ինչ տեսակի էմոցիաներ առաջացան։ Միգուցե նա դուր չեկավ, միգուցե նա դուր եկավ, ու դրանից սկսած մենք կարող ենք արդեն որոշում կայացնենք։ Միգուցե մեզի պետք էր, որ ինքը ջղայնանար, միգուցե մեր ամբողջ այս կամպեյնի իմաստն էր, որ ինքը հակառակը ոչինչ չառաջացներ, այսինքն կախված մեր նպատակից, մեր գոլից, մենք արդեն կարողանում ենք ստեղծենք ճիշտ պրոդուկտ, որ իրան դուր գա, որ ինքը գնի, կներեք, իրան դուր չգա։ Չէ, ինքը ասում է, որ նեյրոնը ինչ ամպլիտուդայով, այսինքն ալֆա, գամմա, այդ մի քիչ ավելի բարդ է, ինչ ակտիվություն ցուցաբերեց, այսինքն քո գլխուղեղի այդ հատվածում կոնկրետ այդ բիզնես գործառույթը տեսնելուց հետո ինչ ակտիվություն արձանագրվեց։ Իսկ եթե հետո վերջում ինքը քարտեզագրվում է այդ ամեն ինչը, ու հստակ տեսնում է գլխուղեղի որ հատվածներում այդ կրիչը տեսնելուց հետո ինչ ազդեցություն ունեցավ մի մարդու մոտ, երկու մարդու մոտ, երեք մարդու մոտ, ու ինքը ընդհանուր միջինի է բերվում, ու դուք տեսնում եք, որ օրինակ այդ պեքեջինգը մարդկանց մոտ ջղայնությունը ավելի առաջացնում, քանի որ brain science-ի մեջ հստակ ամեն միլի հատվածը գիտեն, թե ինչի պատասխանատուն է, չէ՞, որ տենց չներ այդ բոլոր գլխի հիվանդությունները մենք չենք իմանա, չէ՞, լիքը տենց հիվանդություններ կան ուղեղի և գլխուղեղի հետ կապված, որոնք գիտեն, որ ասենք այդ հատվածը վնասվելուց մարդը կորցնում է ինչ հատկություններ, չէ՞, դրանք արդեն brain science-ի մեջ ձևավորված պատմություն ունեցող հատկություններ են, այսինքն ինչքան անհայտ է մարդու համար գլխուղեղը, այդքան էլ ինքը հայտնի է, այսինքն արդեն մենք ունենք մի որոշակի բազա, որ գիտենք գլխուղեղի կոնկրետ որ հատվածը գոնե մոտավորապես մարդու որ ֆունկցիաների համար է պատասխանատու, ու ըստ համապատասխանելու մեր այդ գովազդի նպատակներին մենք հասկանում ենք, մենք ճիշտ տեղին ենք կպել, թե սխալ տեղին ենք կպել։ Պատասխանեցի ձեր հարցին։ Այսի մի քիչ պատկերացնելու համար մի քիչ նույնիսկ ասեմ շատ ժամանակա պետք։ Չէ, այնեք, որ Ալցհայմերի հիվանդությունը ո՞նց են ախտորոշում մարդու մոտ, օրինակ, որը հասկանում են իր գլխուղեղի որ հատվածն է վնասվել, բնականաբար այդ հատվածը մարդու որ ինչի վրա է ազդում, այդպես կարողանում են իրենք ախտորոշեն, ուրիշ բան չեն կարող բուժեն, ուրիշ բան ինչ-որ բաներ կա, որ դեռ հայտնի չի, բայց կոնկրետ ինչ-որ քարտեզագրում կա, չէ՞, արդեն մոտավոր գոնե գլխուղեղի, թե գլխուղեղի որ հատվածը մարդու որ համակարգի վրա է ազդում, էմոցիոնալ համակարգի վրա ազդում, որ զգայական համակարգի, շարժողական, ու այդպես շատ, ինքը մի քիչ բարդ սխեմա է, էլի, ես որ հիմա մանրանամ, մենք հաստատ չենք հասցնի, բայց ինքը հավատացեք, տալիս է գոնե այնքան պատասխան, որ դու կարողանաս ավելի գրագետ ու ավելի պահանջարկ վայելող պրոդուկտ ստեղծես։ Այդ գամաների, այդ էլեկտրոդների հոսանքի բանից, տատանումից հասկանում են ինքը ավելի ուժեղ, թե ավելի պակաս զգացողություն առաջացրեց քո մեջ։ Հա, երեխեք իսկապես, որ հասցնենք էլի, նյութը վերջացնենք, վերջում ես ես 10-15 րոպե ժամանակ կտամ, բոլորի հարցերին սիրով կպատասխանեմ։ Սա մյուս գործիքն է, որը կոչվում է eye tracking, ինքը արտակարգ բան է, ինքը ցույց է տալի, թե մարդու այդ բիբը աչքի, որևէ բան նայելուց, ինչ շարժում արեց, որտեղ քանի վայրկյան կանգնեց, ինչը տեսավ, օրինակ ես սպիտակը, եթե ուզում եմ տեստ անեմ, հասկանամ ճիշտ ենք գրել բյուրեղը, ֆիրման, այսինքն ինչ նպատակ որ ունենք այս սպիտակը սարքելով, եւ իրան տեստ ենք անում, տեսնում ենք, որ կոնկրետ մեր հաճախորդները շատ կարևոր ինֆորմացիա, օրինակ եթե հեռախոսն է մեզ համար շատ կարևոր, իրանք նկատեին այդ պլակատի վրա, չեն տեսնում ուղղակի, չեն նայում այդ կողմ, իրանք ուշադրությունը գրավում է դրիվ ուրիշ մի բան, որը մեզ համար էականորեն չի։ Ու ինչով է սա շատ ստույգ, օրինակ փորձ է կատարվել մի սենյակում 100 մասնակիցներից հերթով անցկացրել են, տեստ են արել, ամեն մեկը մտել դուրս է եկել ու տեստեր են լրացրել, մի հատ թուղթ են տվել, որտեղ գրված է եղել ինչ տեսակ դուք ենտեղ, մեկի մեջ իրանք են ուղակի թվարկել ինչ կար սենյակում, եւ վերջնում արդեն բոլորը թվարկած տվել են, որ ինքը նշի, երբ որ իրան ասել են թվարկի, դու մտար այդ սենյակ, ինչ տեսար, ինքը գրել է, ասենք դեղին շկաֆ, չգիտեմ, աթոռ, նկարագրել է ինչ իրան տպավորվել է, հետո տվել են այն թուղթը, որտեղ պետք է ինքը նշեր, ինքը նշել է, ավելի շատ, քան առանց նշելու,
Երբ որ երրորդ անգամ իրան ուղակի ցույց են տվել ինչ որ մի բան, որը երկու ցուցակներ, ասում էր, հա, վա, ճիշտ է, այս էլ կար։ Այսինքն մենք միշտ մեր ենթագիտակցության մեջ բաներ կա, որ ավելի տպավորվում են, բաներ կա, որ չպակաս են տպավորվում։ Բայց երբ որ մենք գնում ենք խանու, գնում կատարելու, մենք միանգամից այն ազդակը հիշում ենք։ Այսինքն այն ճիշտ գրագետ քայլը, որը ընկերությունը արել է իր ապրանքը վաճառելու համար, ենթագիտակցաբար իրանք հիշում են, վայ, ես ինչ որտեղ տեսել եմ, ուզում եմ փորձել։ Այսինքն մեր նպատակն է այդ երրորդը, այսինքն ստեղծել մի product կամ մի ծառայություն, որը մարդը ենթագիտակցաբար իրան հիշի, ոչ թե իր խոսքերով կամ մնացած բաներով։ Նույնն է light tracker-ն։ Երբեմն լինում է, որ մարդը նայում է պլակատին, չի ցանկացած գովազդային կրիչ, որ սարքում ենք, բաներ կամ flyer, ու ինքը չի տեսնում ամենակարևոր ինչ որ դու ուզում ես այդ բաները միջոցով հաղորդել, ու որ դու իրան թեստ ես անում ես գործիքի միջոցով, հասկանում ես, որ կարող է ինչ որ տարօրինակ դասավորվածություն պետք քեզ, որ առաջին հասկից ճիշտ չի կամ սիրուն չի, բայց իրականում քո ինֆորմացիան ավելի ճիշտ է հաղորդում։ Այսինքն ինքը ցույց է տալի, օրինակ մի ամբողի հետ եթե կատարենք, թե այդքան նստած մարդկանցից քանիսը նկատեցին այդ ընկերության կարևոր ինֆորմացիան, որ ուզում էր հաղորդել։ Սա ես ձեզ օրինակներ կցույց տամ, ու արդեն շատ հանրաճանաչ ենք, ինքներդ կհամոզեք, թե merchandising-ի մասին լսել ենք, ամբողջ merchandising ֆունդամենտալ այդ թեորիաները տեստավորվել են սրա միջոցով։ Այսինքն իսկապես, երբ որ մարդ էս ակնոցներով մտնում է սուպերմարկետ, ինքը լրիվ ուրիշ պատկեր են ստացել, թե որտեղ է նայում, ինչին է նայում, ոնց մտավ, ինչ արեց, ու դրանից այնքան merchandising նոր կանոններ են ձևակերպ, որը իր ֆունդամենտալ պատմության մեջ ինքը համարվել է ոչ այնքան գրագետ տարբերակ, բայց փաստը ցույց է տվել, որ մարդիկ լրիվ ուրիշ ձև են behave անում, այսինքն իրանց behavior-ը ուրիշ կերպ է, քան թե իրանց պատկերացումներն էին։ Հիմա նայեք, ես մի օրինակ բերեցի, հիշում եք այս տրոպիկայի տարբերակը։ Ինքը fail էր արել, այսինքն իր նոր packaging-ը, ես պատմեցի, չէ՞, որ ինքը ավելի fail էր արել, ուրենք հետ վերադարձրեցին իրանց հին packaging-ը։ Ուրենք որ test են արել, ի՞նչ են տեսել, որ մարդիկ չեն նկատել, որ այդ brand-ն է։ Բոլորը կենտրոնացել են այդ 100% օրանջի վրա, ինչ որ բնական է, հյութի չեն իմացել, որ սա իրանց ծանոթ տրոպիկանա, այսինքն լոգոն ֆիրման չեն նկատել այնտեղ։ Ու չեն վերցրել, այսինքն չեն իմացել, որ այս սոկնա, որ իրանք վերցնում են ամեն շաբաթ։ Ուղղակի ինքը ոչ ճիշտ գրագետ դասավորվածություն է ունեցել։ Կարող եմ գուցե առաջին հասկացի սա թվացել է ռաբիզություն, չորս ուզում եմ այդտեղը տրոպիկանա գդ, բայց իրականում հաճախորդների գնման, եթե դու քո ընկերությունը ուզում ես լինի ոչ թե սիրուն, այլ հաջողակ, պետք է ինքը լինի ամաչելի մարդկանց համար, չէ՞, այսինքն այն մարդկանց համար, ովքեր քո պոտենցիալ գնորդն են համար։ Ու կոնկրետ ավելանալու փոխարեն պակասել են, այսինքն իրանց հավատարիմ լոյալ կասթոմերները, որոնք սովոր են այս հյութը գնել, սկսել են չգտնել իրան։ Ու իրանց մոտ ոչ թե աճը կամ զրոյ ամնացել, նույնիսկ ընկել է 20%-ով։ Միջև այդ մարքեթինգ քեյսեր, բայց հիմա հստակ նեյրոմարքեթինգի, նեյրոգիտությունների միջոցով կարելի հասկանալ, թե ինչն էր պատճառը, իրական պատճառը։ Միջև այդ բոլորը ենթադրում են քեյս սթադիներ էին անում, ամեն մեկ իր կարծիքներ հարցնում, իր մտածմունքը, իր փորձներ ներդնում, բայց երբ որ արդեն մի բան ենթադրությունից գալիս է դեպի չափելի եւ հաշվելի դաշտ, ինքը դառնում է արդեն դրիվ ուրիշ մոտեցում։ Հիմա ես ձեզ մի քանի օրինակներ ցույց տամ, որտեղ են կիրառվում այդ տեխնոլոգիաները, կայքեր, կոնտենտներ մշակելիս, կայքեր դասավորելիս։ Դու կարաս հիասքանչ կայք ունենաս հարուստ ինֆորմացիայով, բայց մարդիկ, երբ որ մտնեն քո կայքը, ինչ որ դու ուզենաս, որ իրանք նկատեն, ինչի համար որ այդ կայքը ստեղծել ես, չաշխատի։ Մի անիմաստ բան իրանց ուշադրությունը ավելի գրավի, ու դու կորցնես քո հիմնական լսարանին։ Այսինքն մի հատ պարզ հետազոտության միջոցով կարելի է քո կայքը ինձ կառուցել, որ մարդկանց մեջ մանիպուլյացիա ենթարկես, այսինքն իրանք սկսեն շարժվել քո կայքում ինձ ոնց որ դու ես ուզում, կարդան առաջինը ինչ է, երկրորդը ինչ է, երրորդը ինչ է, ու հասնեն միջև որտեղ։ Տարօրինակ է, բայց փաստ, որ արդեն կարող է այդպես, շատ մարքետոլոգներ ասում են, մենք արդեն էլ պետք չենք, կան տեխնոլոգիաներ, բայց փաստը մնում է փաստ,
որ հնարավոր է այս տեխնոլոգիաների միջոցով ստեղծել ավելի արդյունավետ ու էֆեկտիվ աշխատանքներ։ Այսինքն ինձ թվում է բոլորս լավ գիտենք, ամենահայտնի PR campaign-ներից է Reebok-ը, երբ որ ինքը առաջարկել էր 5800 դոլարանոց package, այնը մասնակցին, ով որ ամենամեծը լոգոն իր Reebok-ի լոգոն իր մոտ տատու կանի, այս աղջիկը հաղթողն է, ու այս պլակատը ինքը նայեք ինչքան գրագետ, ու Reebok-ը ի դեպ ասեմ, չգիտեմ, վստահ չեմ կարա, ասեմ ինքը կիրառում է նեյրո մարքեթինգ թե չէ, բայց եթե իր ցանկացած գովազդային կրիչ ուսումնասիրեց հետո, տեսնում ես թե ինչ մաքսիմալ գրագետ արած, նայեք, տեսնում եք, մարդիկ կենտրոնացել են այն, ինչ որ իրանք ուզեցել են, այսինքն այս պլակատը կարային ուրիշ ձևանին, էլի լավ լիներ, բայց ինքը այնքան գրագետ արած, որ իրանք կենտրոնանում են այնտեղ, որտեղ որ իրանք ուզում են, այս ինչ նպատակի համար, որ սա ստեղծվել է։ Այսինքն անիմաստ գումար չեմ վատնել տիրաժի համար, տարածման համար, promotion-ի համար, PR-ի համար, ինքը էֆեկտիվ աշխատել է այն ինչը, որ ստեղծել են։ Էլի Reebok-ի պլակատի օրինակը նայեք, ոնց որ հատուկ նայել են մարդիկ այնտեղ, որտեղ իրանք ուզեցել են ցույց տան։ Այստեղ կոշիկն են, այստեղ ինֆորմացիան այնտեղ էլ ուղակի շորերից է ֆիրմայի, դե չէ, հասկանալի է։ Ամեն դեպքում շան վրա չեն կենտրոնը, սա ես օրինակներ կցույց տամ, որ ընդհանրապես լրիվ ուրիշ տեղ են կենտրոնացը, օրինակ Dolce & Gabbana-ի գովազդը, իրականում դուխու վրա ընդհանրապես ոչ մեկ չի նայել, այսինքն իրանք անիմաստ աշխատանք են կատարել, էլի սիրուն պլակատ են ստեղծել, բայց ինքը իրանց բիզնեսի համար ընդհանրապես չի ծառայել, կենտրոնացել են դերասանուհու սիրուն աչքերի վրա, ու ընդհանրապես չեն նկատել, որ ինչի մասին է այս պլակատը։ Դե եկեք, քանի միլիոն դոլար են ծախսել այդ ամեն ինչը տարածելու, պրոմոթանելու, մինչև հասկացել են, որ լրիվ անիմաստ է։ Մի րոպե, հեսա հարցերի պահակ։ Սա էլ մի հատ լավ օրինակ է, ոնց են դասավորում մերչենդայզինգի, ես փորձել եմ քիչ ֆիրմաներ բերեմ, որ տենց ինչ-որ գովազդ չհնչի, բայց մոտավորապես օրինակներ ձեզ տամ, թե տեխնոլոգիաները ոնց են աշխատում, ոնց են նայում, տեսեք, այստեղ կետերով ցույց է տալիս, թե մարդը, որ նայել է այս դասավորվածությունը, առաջինը որտեղ անայի, երկրորդը որտեղ անայի, երրորդը որտեղ, ու դրա հիման վրա հստակ երևի մոտ տեղ էր, որ ինքը ընդհանրապես չի նայել։ Այսինքն եթե ձեր product-ը ստեղ է ու ինքը գինի այն նիսակած package տարած, չգիտեմ ինչա, միևնույն է ինքը չի նայելու, չտեսնալու, այսինքն խնդիրը քո product-ի մեջ չի լինելու, խնդիրը լինելու է իր սխալ տեղի մեջ։ Ու սենց լիքը մանրունքներ ու նրբություններ կան մարքեթինգի, merchandising-ի, branding-ի, այդ բոլոր գործառույթների մեջ, որ իրանք պետք է համապարփակ լինեն, այսինքն կարա մի բանը շատ լավ լինի ու տենց նայես ու մտածես, ես ինչ լավ է, բայց մի ուրիշ բան այնքան սխալ լինի, որ վերջում արդյունքում ստանաս ընկերությունում ավելի decrease, քան թե increase cost revenue-ի կամ sale-երի։ Այսինքն համապարփակ հետազոտություն արդեն կարես այս տեխնոլոգիաների միջոցով անես, թե քո product-ը հենց ծնվելու պահից ինչ արտակին տեսք ունի, միջև հասնել խանութ ու վաճառող, ինչքան արդյունավետ է այդ ամբողջ ցիկլը կազմակերպած։ Մստեղ մի հատ նկարել էինք, մենք բաց թողել էլի մոտիկից մի քանի բրենդեր էր ուսումնասիրած, ու այստեղից ստանդարտներ են ձևակերպ արդեն ստեղծվել, թե ոնց ճիշտ դասավորես, ոնց ավելի լավ լինի, որ գույնը որ գույնի հետ դնես, որ հարկում դնես, որ սանտիմետր, այսինքն արդեն կային, հիմա մշակվել են ու հաստացել են նաև համոզի չպատասխաններ։ Այսքանը, որ խոսենք նեյրոմարքեթինգի օրինակների մասին, սարսափելի երկար է ինքը, հիմա սիրով ձեր հարցերին կպատասխանեմ, խնդրեմ։ Ահա, նպատակը կոնկրետ այս կամպանիաների ոչ թե product-ը մեծ ցույց տանալ, որ դու product-ը
որ տեսնես պլատոնը ինչ տեսքում դա առնես, այլ սիրուն աղջկա դեմք ցույց տանա, որպեսզի իրանց կարգեքը ողը, ովքեր ուզում են պատմից օգտվել աղջիկներ, տեսնեն դες որ չկաբանային սիրուն աղջիկ, ես ուզում եմ իրան նման դինել, որ առնեն իրա պրոդուկտը։ Շատ ճիշտ եք ասում, դրա համար մենք սկզբում ամենասկզբում նշեցինք, որ առաջինը պետքա target տանես քո գոլը, դու ինչի համար ես հետազոտությունը կատարում։ Կարո՞ղ կոնկրետ այս դեպքում մենք եսու դու չենք կարա վստահ ասենք իրանք fail են արել, թե չէ, ինչն է իրանք գոլը եղել, բայց հետազոտությունը հստակ ցույց է տվել, որ եթե իրանք գոլը նայեր, ապա իրանք fail են արել, բայց միգուցե իրանք գոլը սա էր եւ իրանք succeed են արել։ Այսինքն ցանկացած հետազոտություն կապ չունի նեյրո հետազոտությունը, սովորական հետազոտությունը, դասական բոլոր մեթոդները, առաջին հերթին դա քո նպատակների հստակ սահմանումն է։ Պետքա դու իմանաս ինչ նպատակ ես անում։ Երբ որ դու ունես նպատակ, ու արդեն հետազոտություն ես անում, այս հետազոտությունը հնարավորություն է տալիս կոնկրետացնել, հասկանալ քո ստեղծած արտադրանքը, product-ը համապատասխանում է քո նպատակին, թե չէ։ Իհարկե ես ու դու այստեղ չեն կարող հստակեցնել, թե իրանք fail են արել, որտեղ կարող է իրոք իրանց նպատակը եղելա զուտսա։ Բայց մենք այստեղ հավաքվել ենք, որ հասկանանք, որ արդեն կա այնպիսի տեխնոլոգիաներ, որ ոչ թե իմ կարծիքի, ձեր կարծիքի եւ շուկայի ընդհանուր փորձի վրա է հիմնված, այսինքն մենք գիտենք, որ եթե մյուս ընկերությունները սենց իրոն աղջիկով սենց են արել, արդեն լավ է, այլ չափելի է, այսինքն կան տեխնոլոգիաներ, որ հստակ մեր ստեղծածը կարան թեստ անեն, այնպես որ մենք հասկանանք ինքը մաքսիմում մոտիկա մեր նպատակներին, թե ոչ։ Խնդրեմ, համեցեք։ Այո, ես ձեզ չեմ դրել այս սլայդերի մեջ, գոյություն ունի F pattern and Z pattern, այսինքն մարդիկ F-ը նման են կարդում, իհարկե դա էլ կախված է շատ խիստ առանձնահատկություններից, երկրներից, օրինակ արաբական երկրներում իրանք հակառակողությամբ են կարծում, այսինքն ցանկացած հետազոտություն անելուց պետք է իրան տեղայնացնես, բայց իրականում մարդիկ, բոլոր են մարդիկ, որոնք մենք գիտենք, ձախլիկ, աջլիկ են, այդ մեր իմացած ստանդարտներով իրանք F pattern են կարդում, այսինքն սկսում են ձախ անկյունից դեպի աջ անկյուն, իջնում են ներքև, հետո նորից գնում են ձախ անկյուն, հետ են գալիս, հետո իջնում են ներքև։ Եթե դու ինֆորմացիան F pattern-ը դասավորում, իրանք համար ավելի մատչելի է լինում, ու կարևոր բաները իրանք աչքից չի վրապում։ Նաև կա Z pattern ու տարբեր քեյսերի համար, այսինքն ինչի համար է քո կայքը, ինչի համար է քո flyer-ը, booklet-ը, այսինքն այստեղ միայն պետք չի, որ դու իմանաս գոյություն ունեցող ստանդարտները, պետք է նաև իմանաս, թե կոնկրետ դեպքի ժամանակ որը պետք է կիրառես, այսինքն հմտանաս այնքան, ես միշտ ասել եմ, իմ ուսանողներին էլ եւ ընդհանրապես ում հետ որ աշխատում, միշտ ասում եմ, իմանալ մարքեթինգ գործառույթներ եւ գործիքներ, դա ամենաքիչն է, եթե ցանկացածս Google-ից կարանք իմանանք։ Մեր պրոֆեսիոնալիզմը կամ ընդհանրապես մենք իրարից տաբերվում ենք նրանով, թե մենք այդ ամենը ոնց ենք կիրառում իրական բիզնես գործառույթի մեջ։ Նույնն էլ այս դեպքում է, տեղ կա որ F pattern-ը հակառակը վնասում է, տեղ կա որ Z pattern-ն աշխատում, տեղ էլ կա լրիվ կախված կոնտենտից ու այդ կայքի կամ այդ բաների կամ այդ պոստերի նպատակից ինքը լրիվ կարա ուրիշ արդյունք տա։ Խնդրեմ դուք հաջորդ։ Ես փորձնեի այդ շուտի եկա։ Առաջինը արդյոք տեխնոլոգիան մենակ օգտագործում, այսինքն աչքը ոնց է շարժում, ինչն է։ Ինքը միայն աչքի անպայման, դրանք նույնպես նաև տևողությունը կոնկրետ որտեղ քանի վարկյան է նայում։ Ու այստեղ, հա, անպայման, անպայման ինքը այդ ամենը տեսնում է, ու նաև ինքը heat map է տալիս, որով դու նաև հասկանում ես այդ կոպիտ ասած ինչ, քանի որ այդ տենց գիտությունն էլ կա, չէ՞, այդ մեծանալու փոքրանալու, նաև կարաս էմոցիոնալ քարտ ես հանես, թե ինչ զգացողություն առաջացած։ Այսինքն ինքը software-ներ է, կոպիտ ձեզ ասեմ, այդ գործիք ունի տարբեր բարդության software program-ներ, որոնք տարբեր բարդության խնդիրներ են, էլի լուծում։ Կարա մի ակնոցներ ուղակի, չգիտեմ, նայ միայն BB շարժվելը, մյուսը միայն տեղողությունը։ Այսինքն քարտեզը օրինակ համար կարող է կարմիրը դերքի մասում։ Այդ կարմիրը գիտեք ինչա նշանակում, որըտեղ երկար են նայել։ Ինքը մքանում է, այսինքն եթե ավելի շատ մարդ ավելի
այդտեղ են նայել, ինքը մկանում է։ Նկատեմ, եթե օրինակ այլ software pack-ի օգտագործեր, կարողա դա նշանակել, որ այդ արմիր մասին խաղակի ավելի մեծ արդյունք ստացել այդ մասին։ Չէ, ինքը ստանդարտներ գոյություն ունի, այդ ամեն այդ բոլոր դատաները գրանցվելու, կապչունի EG-ով էս աշխատում, թե eye tracker-ով, բայց կան ուղղակի տարբեր հզորության ցանկացած տեխնիկայի մեջ, չէ, կան տարբեր հզորության, նույնն էլ այդ դեպքում ուղղակի կարա մի բանը հաշվի, մի բանը չափի։ Եթե դուք գնաք ինտերնետում այսօր նայեք նեյրոմարքեթինգ, կտեսնեք շատ հայտնի գովազդների նեյրոմարքեթինգ հետազոտություն արած, ես դրա համար չեմ դրել, որ դուք գնաք գտնեք, կարաք Mercedes-ի story-ն նայեք, Coca-Cola-ի միջատների գովազդը, տեսնեք թե իրանց հաջողությունը, որ այդքան մենք բոլորս գիտենք որ հաջողություն, իրականում երբ որ վերածում ես գիտության, ինչքան պարզ երևում է, ինչու է հաջողություն ինքը ունեցել։ Կներեք, ինքան շատ են հարցեր։ Մեկել, դուքեք։ Հա։ Համեցեք։ Մոռացա։ Լավ, դուք ասեք։ 5 րոպե ունենք, էլի հասցնենք։ Ես 15, թե 5։ Ահա, ես ներքևի շարքում բացի գումարից ոնց անել, որ ես դառնամ ավելի պահանջարկված։ Նայեք, դա արդեն լրիվ ուրիշ գործառույթ է։ Միչև խանութ հասնելը, դուք ձեր product-ը դիրքայնացնում եք։ Պետք է այդ խնդիրները այդ տիպի արդեն լուծում են դիրքայնացման process-ի ժամանակ։ Եթե դուք այնպես եք ձեր product-ը դիրքայնացնում, որ մարքեթում ինքը պահանջարկը ինքանա, որ իրանք համաձայնվում են իր տեղը փոխել։ Բայց ուրիշ բան, երբ որ իրանք լինումա չէ դեպքը, որ իրանք առանձնապես չեն խառնվում, նու առանձնապես քիչ են գոնե խառնվում, բայց դու սխալ ես անում։ Այսինքն մեզ գոնե իմանալ պետքա ինքան, եթե մենք ընկերություն ենք ունենք product, որ եթե տեղ կա, որտեղ մենք առանց գումարի կարանք այդ ամեն չանենք, այսինքն ինչ որ մեկը չի ասելու, օ, մենք արդեն արել ենք merchandising, այդ տեղը լավնա չենք տալիս, կամ իրանք կարող արել են ինքանով, որքանով լսել են կամ կարդացել են Google-ում, բայց դու արդեն ընկերություն ես, որը նեյրոմարքեթինգի մասին նույնիսկ տենց հերիք չի տեղյակ ես, մի հատ է թեստ ես արել, ասում ես, հա, շատ է, լավ ես ասում, ես այդտեղ էլ կդնեմ, այսինքն դու իրական գիտես, որ այնտեղը իր ասածից լավ աշխատում։ Այսինքն merchandising-ի հետ այդ ձեր ասած խնդիրը դանք համապարփակ են, այսինքն կախված կարան լինի ձեր brand position-ից, կարա լինի գիտելիքներից, այսինքն communication խնդիր է, merchandising խնդիր չի։ Այսինքն եթե դուք կարաք գումար չունեք, լավ տեղում դնեք, բնականաբար պետք է հուսակ, որ այդ ընկերությունը որտեղ որ տեղադրում եք, իրանք ուղղակի իրանք են անտեղյակ ու սխալ տեղն են քեզ թանկ գնով վաճառում։ Ասեմ ձեզ, Հայաստանում կոնկրետ շատ է լինում, իմ փորձից ասեմ։ Ասենք իրանք ստանդարտներ գիտեն merchandising-ի, որ բոյը բանը ստեղ ընդեղ աչը ձախը, ու դու կարաս գնաս, ինչի համար եմ ասում, միշտ ինքնակրթությունը կրթված լինելը բիզնեսում ինչքան կարևոր է։ Որտեղ դու միշտ գնում ես սուպերմարկետներ, կոնկրետ Հայաստանում կամ խանութներ, որտեղ իրանք այնքան մակերեսային գիտելիքներ ունեն ամեն ինչի մասին, որ դու կարաս շատ սակա բյուջեյով շատ ավելի լավ դիրքայնացվես, որտեղ հասկանում ես, որ լավ, չընթարցակ ավելի լավ տեսանելիա, տեսանելիությունը շատ կարևոր ունի։ Օրինակ հիմա ցանկացած մենեջերի վեր հարցնես, ինքը կասի, դե տեսանելի բոյը բան, այն ինչը որ արդեն ցանկացած տեղ գրված է, ես չեմ միշտ չեմ հասկացել, եթե այդ պարզագույն բաների վրա հիմնվելը ինչ իմաստ ունի, կան ինչ որ տենց արդեն քարացած կետեր, քարացած ինչ որ բաներ, բայց իրականում ցանկացած այս տիպի լուրջ հետազոտություն ցույց է տալիս, որ չի պետք քարանաս, որտեղ մարդը կարող է այդտեղ այդ խանութում դիրքն ենց հա, որ իրանց ասած այդ բոլորի համար հայտնի տեղը հեչել տեսանելի չի, չէ՞, որ ամեն խանութ ունի իր ինդիվիդուալ կառուցվածքը, ինչքան էլ ինքը ստանդարտներով է կառուցվում, չէ՞, բայց ինքը ունի տարբեր անկյուններ, մուտքի, ելքի, չէ՞, քայլելու, գույների, արևի լույսի, այսինքն եթե դու իսկական merchandiser ես ընկերության, կարաս մտնես մի խանութ, որտեղ իրանք կլասիկ merchandising ստանդարտներ են կիրառում, բայց դու հասկանաս, որ այդ կլասիկ merchandising ստանդարտները կոնկրետ իրանք սուպերմարկետի համար failure-ը։ Ու դու բռնես քո product-ը, դնես ամենաճիշտ տեղում, որտեղ այդ շատ ինդիվիդուալ է։ Մարքեթինգի ու ընդհանրապես merchandising-ի branding-ի մեջ ամենի չափից դու ինդիվիդուալ ես։ Երբեք դու չես կարա ինչ որ մեկի լավ փորձի հիման վրա լինես լավ մասնակից, ինքը շատ ինդիվիդուալ մոտեցում է մի ընկերության համար ընդունված լիքը ստանդարտներ ուղարկի,
Բնա սա ինչ-որ մի ընկերության համար, որտեվ մենք երբեք չենք ունենում միևնույն մրցակցային պայմանները, միևնույն նպատակներն ու ժամկետները, դրա համար իրանք ստեղ կարևոր է այդ ամեն ինչը ճիշտ գրագետ կառուցելն է։ Ինչքան էլ իմանաս, ինձ միշտ ասում են իմ այն ընկերությունները, որոնց հետ միշտ աշխատում են, ասում են դու ինչ ես սովորացնում, ասում են որ սովորացնում ես, դու տալիս ես, ասում են ոչ, որովհետև եթե ես իրենց սովորացնեմ, մեկը իրենք չեն իմանալ ոնց այդ կիրառեն, որովհետև այդ կիրառելու համար առնվազն պետք է այդ որ ընկերությունում իրենք աշխատում են հասկանա, որ այդ մեծ բազայից, որ ես իրենց տվել եմ, ոնակ ճիշտը դա շատ բարդ բան է։ Հիմա այդ շատ կարևոր է, երբ որ դու ինդիվիդուալ ընկերության առանձնահատկությունները հասկանում ես, ու որ դա հասկանում ես, արդեն այդ մնացած բաները տեղն են ընկնում։ Մերչենդայզինգի մեջ ամենաշատ սխալներն են ընկնում, ասեմ ձեզ, ամենակարածած կանոնները մերչենդայզինգի մեջ է, ու իրականում ցանկացած առևտրային տարածք ունի խիստ առանձնահատկություններ, խիստ չտարբերվող բոլոր կանոններից, ու դու կարաս այդտեղ իհարկե շահես քիչ գումար ծախսելով։ Խնդրեմ։ Հա՞։ Գովազդային կայք ասելով չեմ հասկանում։ Այսինքն գովազդի մեջ մարքեթինգի որ տեսակ գովազդային, այսինքն կայք ենք ստեղծում, որը զբաղվում է ընկերությունների գովազդներով, դե բնականաբար ես ձեզ ասեմ, ցանկացած ուզում ա դուք ինչ-որ մի հատ դիպլոմային աշխատանք եք գրում, ինքը համապարփակ աշխատանք է, այնտեղ մերչենդայզինգ էլ ա պետք, պարտադիր չէ որ ինքը տարածք լինի էսենց 4 պատով, որ դուք հասկանաք, որտեղ պետք ա լինի մերչենդայզինգ, անգամ այս պլակատի վրա ցանկացած բան դասավորելը արդեն համարվում ա մարքեթինգ, երբ որ դրան գրագետ սիրուն չէ, ճիշտ ես դասավորում հաճախորդի, գնորդի, պոտենցիալ թարգետիդ մարքեթի համար գրավիչ ես դասավորում, կապ չունի այդ ինչը, սկսած մերչենդայզինգից մնացած մյուս բոլոր կանոններ, բնականաբար ցանկալի է որ կիրառվի, որ ինքը արդյունավետ լինի։ Հա, ես ես մի հատ օրինակ բերեմ։ Ես շատ բաներ կարամ ասեմ, ուղղակի չենք հասցնի։ Ես ձեզ մի հատ պրոստո օրինակ բերեմ, շատ հայտնի ընկերություններից մեկը, իր կայքում։ Մենք բոլորս գիտենք, որ սենց բանկա, չէ՞, սենց պետք է roll down անես, որ այն գրանցվելու տեղերը լինի, չէ՞։ Այդտենց ինչ-որ ստանդարտ գոյություն ուներ, եթե ուզում ես, որ քո հաճախորդը քո page-ով roll down լինի, բնական ամենակարևոր բաները դիր ներքևը։ Ընկերություններից մեկը շատ պարզ հետազոտությամբ ապացուցեց, որ երբ որ ինքը դնում է ներքևը, ավելի իրան վնաս է տալիս, որտեվ կախված այն գործառույթից, թե ինքը ինչ էր հետապնդում այդ բոքսը դնելու, որ պետք է գրանցվես կամ կոնտակտ հաստատես, այո, քան թե վերևը դնելը, այսինքն լիքը մարքեթինգային ստանդարտներ կա, որ դուք հիմա գնաք լիքը դասընթացներից, ես կասեմ, որ պետք է ստենց աչ լինի, ձախ լինի, վերև լինի, ներքև լինի, կարճ լինի, կարգը ստենց է, որպեսզի աշխատի, լիքը ստանդարտներ կան հին, որոնք հստակ նյուրո մարքեթինգով կոնկրետ հերքվում է, որ ոչ, կախված քո նպատակից դու ինչի համար ես այդ բոքսը դրել, ինքը կարա աբսոլյուտն ու մեջտեղում լինի ու ավելի էֆեկտիվ արդյունք տա, որտեղ մարդուն պետքա որ ինքը գրանցվի, ինքը տեսնում է ներքևն, ուղղակի չի իր աչքը չի տենում, ինքը չի իջնում ներքև։ Ես ձեզ մի բան ասեմ, նոր կամպանիների համար, ստարտափների համար պատմությունը լրիվ ուրիշ է, իրանք մի քիչ ավելի, ես ինչ որ մենք ասում ենք այսպես բարդ բաների մասին, մի քիչ ավելի մեծ գլոբալ ընկերությունների համար, բայց ստարտափներն էլ կարան այստեղ արդեն վերածվեն դասականի տիպի, նրանց փորձը կիրառեն իրանց ընկերության հետ կայքը դասավորելուց կամ մնացած բաներ անելուց, արդեն ոչ թե սովորական մարքեթինգ փորձ կիրառեն, այլ նեյրո փորձ կիրառեն իրանց, արդեն ինչ որ բաներ կան, չէ, արդեն output-եր կան, ինչ որ ֆիդբեքներ կան նեյրո հետազոտություններից հետևած, արդեն կան գոնե համեմատաբար թարում էլի ինչ որ բան կիրառեն, քան ասենք ավելի երկար տարիներ կարծրացած ստանդարտներ, էլի։ Խնդրեմ։ 2080% արագ նախ մեզ հայտնի բրենդներ կարող եք նշել, ովքեր կոնկրետ աշխատում են սրանց Հայաստանում։ Հայաստանում թե՞ դրսում շատ կա, հիմա արդեն բավականին
ամեն ես կոնկրետ հիմա ուզում եմ տեղ Հայաստանում նեյրոլաբ ստեղծեմ, շուտով ինձ թվում է հայկական ընկերությունները կհասկանան, որ կապ չունի շուկան այդ ինչ ինչ որ քո պետությունը, մա շուկան այն է ինչ որտեղ դու կարաս քո ձեռքը երկարացնես, իսկ բան Mercedes, Coca-Cola, Reebok, Reebok-ը sorry չեմ կարա վստահեց ասնեմ, բայց եթե դուք հիմա մտնեք YouTube ուղակի գրեք neuromarketing, կբերի բոլոր այն, իհարկե դրանք սաղ post բաներեն, հետազոտություններին, այսինքն մի 10 տարի առաջ իրանք եթե արել են, թողարկել են, հիմա արդեն հնացել են նոր են publish-անում, բայց դուք գոնե կտեսնեք ինչքան շատ ընկերություններ կա big, ասենք 20-ից, որոնք արդեն հստակ, հետո ի դեպ ասեմ neuromarketing-ը ինքը օրենքով չկարելի է։ Իրան եթե անում են, մեկնաբանում են, որ գիտական թե նպատակներով կատարվում, էլ ինքը համարվում է մանիպուլյացիա, օրենքով շատ երկրներում խիստ արգելված է։ Չէ, ինքը ամեն դեպքում չէ, գովազդ ուղիղ մանիպուլյացիա, դու ստեղ ուղիղ ասում ես, որ մարդու ենթագիտակցության հետ ես խաղում, գովազդի մեջ դու քո ուրիշ բաները, կարաս միշտ տեղեր գտնես ու մեկնաբանես, թե ինչի համար ես անում, բայց նեյրոմարքեթինգը ինքը ըստ էության լրիվ գխուղեղի ենթագիտակցության հետ, հարցեր ունենք, մնացել է 5 րոպե։ Երկու մեթոդ չէ, երկու գործիք նշեցին, ինքը մեթոդներ չի, ինքը շատ գործիքներ կա, մի մեթոդ։ Ինքը ասեմ ձեզ կլիպերի մեջ առաջին օրինակն ավոներով առացան, դրա համար ես եմ։ Իհարկե, միանշանակ, նեյրոմարքեթինգի մեջ կարան հետազոտությունները, որ միանգամից 3-ն են անում։ Օրինակ, ես ձեզ տարբերությունն եմ արագ ասել, եթե ձեզի պետք է այնպես այն հին ուղեղում էմոցիա առաջացնել, որ ձեր product-ը նորի համար չի, չէ՞ որ ընկերություններ կա, որի նպատակը կարճաժամկետ շուկա մտնելն է։ Ընկերություններ կա երկարաժամկետ մտնելն է։ Այսինքն կախված է ձեր նպատակներից, ինքը գործի քիչ փոխում է։ Օրինակ այն գխարկը էլեկտրոդներով, ինքը էմոցիոնալ շերտը լրիվ չի ասում, քանի որ ինքը մակերեսի նեյրոններին է, չէ՞ տեսնում։ Այսինքն գխուղի ներսի հատվածն է, այսինքն եթե քո ցանկությունն է հասկանալ թե այդ ներսում ինչ ազդեցություն ունեն, բնականաբար ինքը ոչ այդքան էֆեկտիվ է, այդ դեպքում կիրառում են fMRI-ը, MRT-ը, որ բոլորս գիտենք, որտեվ MRT-ն ինչն է ճապում, այո, այրում, որտեվ ասում է բոլոր տեղերով, չէ՞, բոլոր միլի-միլի տեղերով անցնում է, դա համար ասենք ավելի խոր հետազոտությունների համար MRT-ն են օգտագործում։ Միայն անում են գիտական նպատակների եւ post, այսինքն ինչ որ մնացածը սաղանում են պատվալում։ Եթե ասենք իսկապես product-ը launch անելու համար, այսինքն միջև launch անելն է, բնականաբար դրանք սաղանում են գախնին։ Իսկ հետո արդեն եթե եղա, հիմա ես էլ սա անում եմ, իմ թեզի թեմայով օրինակ հետազոտում եմ, արդեն ստեղծված բանը, դա համարվում է գիտական նպատակներով, էլի։ Բայց եթե ինչ-որ մի բան գոյություն ունի, ասենք կլիպ եմ թողարկելու մյուս ամիս, ու արդեն ես իրան մոնտաժում եմ նեյրո գործիքներով, բնականաբար արդեն դա օրենքով որոշ երկրներում, ոչ բոլոր տեղերում համարվում է ոչ էթիկա։ Հա, ես միշտ ասում եմ, նախքին փորձը միշտ կարաս օգտագործես, պրոստը պետք է հասկանաս, որն է ամենամոտիկ նախքին փորձ, ասենք Coca-Cola-ի քեսը չբռնես 50 թվականից հետո ինչ հաջողություններ ունեցել ես, իրարես, ասենք ես շատ-շատ ալինում, որ սենց բաներ եմ լսում ու բավականին արդեն լուրջ մարքետոլոգներից, որ մտածում եմ նույնիսկ դրա մասին մտածելն ամոթ է, լուր մի բան է բարձրաձայն ասել, այլ ասենքը պետք է միշտ հասկանաս, որ եթե ինչ-որ մի բանի փորձ ես օգտագործում, at least ինքը պետք է լինի ամենամոտը, ամենանորը, որտեպ մարդու գիտակցությունն ու ենթագիտակցությունը ժամանակ առ ժամանակ կատեգորիկ փոփոխվում է, կատեգորիկ։ Ես ձեզ օրինակ կարամ բերեմ, օրինակ Ամերիկայում, երբ որ առաջի անգամ լուծվող սուրճ արտադրվել, ինքը fail է եղել, որտեպ այդ դարաշրջանի մարդկանց համար ինքը ժամանակը վրեպ է եղել, եկել է ժամանակ, այո, այսինքն ես միշտ ասում եմ, որ այնպես չէ, որ պետք է միշտ շատ կրեատիվ լինես, պետք է ժամանակը վրեպ չլնես, այսինքն դու պետք է միշտ հասկանաս, թե կոնկրետ եթե այսօր է ինքը դուրս գալու, ինքը արդյոք այսօրվա գնորդի համար է ստեղծված։
Հիմա օրինակ ձեր կարծիքով բան, ասենք լավ ընկերություն, օրինակ ցանկացած մեքենայի ընկերություն Volkswagen-ի, իրանց researcher-ներն ու developer-ները ոչ են մտածում 2018-ին ինչ մեքենա թողարկեն, իրանք արդեն մտածում են 2025-ի, չէ՞ մեքենան, ոչ էլ so, իրանք ենթադրում են 2025 թվականի մարտը ինչ behavior կունենա, որ իրան համապատասխան product launch անեն։ Այսինքն, եւ վերջին հարցը, հա, բայց հետո կիրառեցին։ Հա, ինձ է դարձել, որ ինչ-ի՞ն շատ բաթ է։ Դրա համար ես ձեզնից առաջ ասացի, որտեվ դու միշտ պետք է հասկանաք, եթե ձեր նպատակն է քաշելը, ուղղակի։ Հա։ Պետք է օգտագործեք քաշելուն այդ ձեր ասած տեխնիկաները։ Բայց եթե ձեր նպատակն է ձեր product-ը կիրառելը, արդեն այդ կիրառմանը համապատասխան գործիքներ արդեն թեկուզ դանդաղ քաշվի երկար ժամկետ։ Պրակտիկան ցույց է տվել, որ ոսկե միջինը ավելի է երկարացնում գործը, քան թե գրագետ մի քիչ բարդ ճիշտ է։ Այսինքն միշտ երբ որ դու ինչ-որ մեկ նալին ես խփում միշտ մեխին, միշտ անցած ինչ-որ ժամանակի կորս տա։ Վերջում մեծ գլոբալ արդյունքը մեկա դու ստանում ես այն ժամանակում, ինչ-որ որ պետք է ստանալ, եթե ճիշտ ստանեիր։ Փորձ, իմ փորձը դա է ցույց տվել։ Իրականում երկարաժամկետ կայուն արդյունք դու ստանում ես միայն, երբ որ ի սկզբանե գրագետ մշակված ու կարճ ճիշտ ճանապարհով ես քնի։ Մնացած բաները ուղղակի ժամանակին վատնում են։ Շնորհակալություն։ Հուսով եմ ձեզ դուր եկավ։